զինվորական ոստիկանները տարան, դուք ժամեր շարունակ այստեղ էիք, ձեր համար սպասելի էր որոշումը, քայլը, հիմա ինչ։ Անօրինական գործունեություն։ Մեր քաղաքապետը միշտ եղել է լավ մարդ, քաղաքացուն կարեկից, քաղաքացու նեղին հասնող, իսկական քաղաքական հայրենասեր մարդ ենք մենք այսօր կորցնում, ինչպես շատերին կորցրեցինք։ Այս մարդը կտեսնի, որ որ մարդ նոր պիտի գա, ինչ որ ժողովրդի մատից փուշանը, այդ մարդկանց կվերացնե։ Հիմի հերթը Գյումրին է, երևի արդեն Գյումրին պիտի տանք թուրքին։ Դրա համար մենք Վարդանին տարան, որ իրանք հանգիստ իրանց գործունեությունը Հետևը տեսնի, էդի չի տեսնի, մենք թասիբով ժողովուրդ ենք, մենք թասիբով ենք, մենք թուրքին ետ կենենք, մենք թասիբով ենք, ժողովուրդ ջան։ Հաշվի չեն առել։ Վարդանը Աստծո ընտրյալ է, հավատացյալ տղա է ինքը, ինքը Աստծո կողմից է ղրկված, մենակ ժողովրդի կողմից ընտրված չէ, նա Աստծո ընտրյալն է, նրա դեմ ինչ պիտի անեն, ոչ մի բան։ Մենք պատերազմի ժամանակ այս զորքերի կարիքն ունեինք, բայց ոչ մեկը չգնաց սահմանին կանգնավ, փախած էին, բայց հիմի այս նույն զորքերին անել են հային հայի դեմ, կջարդել տան, ջարդել կուտան, ուր անեն, ուր անեն այն մարդիկ, երբ որ մեր 18 տարեկան երեխեքը սահմանի վրա մեռնեինք։ Կարելի է բան խոսալ։